Երևանում հայտարարված համակարգային շաբաթօրյակին մեծ ոգևորությամբ էր պատրաստվել նաև Նոր-Նուրբ վարչական շրջանը։ Դեռևս վաղ առավոտից նախապես մշակված օրակարգի համաձայն աշխույժ ընթացքով Նոր-Նուրբցիները ձեռնամուխ են եղել մաքրման և բարեկարգման աշխատանքներին։ Շաբաթօրյակում ներառված էին Նոր-Նուրբի այգիներն ու պուրակները, ուսումնական և բժշկական հաստատություններն ու առևտրի օբյեկտների շրջակա տարածքները։ Աշխատանքների ընթացքին հետևեցին նաև Նոր-Նուրբ վարչական շրջանի ղեկավար Արմեն Ուլիխանյանը և քաղաքապետի վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի աշխատանքների կազմակերպման գծով խորհրդական Արայիկ Քոթանջյանը։ Վերահսկվեցին նաև ուսումնական հաստատությունների բակերում իրականացվող մաքրման աշխատանքները, որոնց ջրաջանորեն և մեծ ոգևորությամբ ձեռնամուխ են եղել աշակերտներն ու մանկավարժները։ Սա մեր Երևանն է, մեր տունն ու մեր բոլորի օրժանը, որը միասնական պետք է դարձնենք մաքուր ու բարեկարգ, գեղեցիկ և ծաղկուն։